Անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծ արգո նախագահող, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով արդեն երկրորդ ընթերցման ռեժիմով ձեր քննարկման եմ ներկայացնում ոստիկանության մասին օրենքում լրացում կատարելու մասին և տեխնիկական անվտանգության ապահովման պետական կառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Նշեմ, որ նախագծերի հիմնականում միտված են պարեկային ծառայության կազմում մասնագիտացված ջրային ստորաբաժանման ստեղծմանը և դրա համար օրենսդրական անհրաժեշտ նախադրյալներ ստեղծելուն։ Ըստ այդմ առաջարկում է ոստիկանության մասին օրենքում հստակ նշել այն լիազորությունները, որոնք ոստիկանությունը կունենա այսպիսի ոլորտում հսկողություն իրականացնելիս։ Տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին օրենքում առաջարկում են ընդամենը եզրութաբանական միասնականությունն ապահովող կարգավորումներ ունենալ։ Առաջին երկրորդ ընթերցման շրջանակներում հարգելի գործընկերներ, առաջարկներ ներկայացվել են կառավարության կողմից, որոնք հիմնականում տեխնիկական բնույթի են եղել, նախագծերը համապատասխանեցվել են նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի պահանջներին, այլ բովանդակային փոփոխություններ չեն եղել։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցեր չեն կարող լինել, որովհետև գրավոր առաջարկներ չեն ներկայացվել։ Հարակի ձեկուցման համար ամբյունի մոտ եմ հրավիրում Պաշտպանության և Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Արմեն Խաչատրյանին։ Շնորհակալություն, նախագիծը վերաբերում է պարեկային ծառայությունում նոր ծառայաբաժանում իրականացնելուն, նոր ծառայություն, որը ծառայությունը կիրականացնի Սևանալճի մակերևույթի վրա, և բանամասն քննարկվել է հանձնաժողովում, խնդրում կողմ քննարկել նախագծը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, պարոն Խաչատրյան, ելույթ ուզում եք ունենալ եզրափակիչ։ Պարոն Խաչատրյան, Տիկին Սարգսյան, ոչ, հարցի քննարկումն ավարտվեց։ Քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված ոստիկանության մասին օրենքում լրացում կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյան, համեցեք Տիկին Սարգսյան։ Ազգային ժողովի մեծ արգո նախագահող, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում օրենսդրական փաթեթ, որով առաջարկվում է համայնքային ոստիկանության շրջանակներում իրականացնել տարբեր փոփոխություններ, որոնք կօժանդակեն այս ծառայությունն ավելի արդյունավետ իրականացնելուն։ Նշեմ, որ ոստիկանության բարեփոխումների շրջանակներում պատկերացնում ենք ոստիկանություն ունենալ 4 հենասյունային ուղություններով, որոնցից են քրեական ոստիկանությունը, պարեկային ծառայությունը, ոստիկանական գվարդիան և վերջին ուղություն հիմնական նաև համայնքային ոստիկանությունն է, և ըստ այդմ հայեցակարգային որոշ փոփոխություններ ենք առաջարկում ունենալ նաև այս բնագավառում, որպեսզի այն առաջնային օղակը, որը տարածքներում շատ ավելի, այսպես ասեմ, ինֆորմացված է համայնքում իրականացվող տարբեր միջոցառումներին կամ իրավիճակներին, կարողանա շատ ավելի արդյունավետ արձագանքել տվյալ իրավիճակներին և ապահովել նաև փոխհամագործակցություն ոստիկանության մյուս ուղությունների հետ։ Ըստ այդմ պատկերացրել ենք, որ տարածքներում համայնքային ոստիկանություն կլինի շատ ավելի ունիվերսալ, իրականացնելով թե այս պայդրությամբ համայնքային ոստիկանության առջև դրված խնդիրների իրականացումը, թե զբաղվելով նաև անչափահասների և ընտանեկան բռնության ըստեղության գործերով։ Բացի այդ, առաջարկվում է նաև սահմանել, որ համայնքային ոստիկանները նաև կիրականացնեն ոչ մեծ և միջին ծանրություններով օպերատիվ հետախուզական աշխատանք։ Սա բնականաբար կիրականացնենք ենթաունես դրական դաշտի մակարդակում, որովհետև ոստիկանությունը այսօր էլ օպերատիվ աշխատանքով բնականաբար զբաղվում է։ Մասնավորեցնելով կցանկանայի 1-2 փոփոխություններ հատկապես ընդգծել կապված բռնության ենթարկված երեխաների պաշտպանությանը միտված օրենսդրական կառուցակարգեր նախատեսելուն։ Փաթեթում ընդգրկված է նաև երեխայի իրավունքների մասին օրենքում լրացում կատարելու մասին նախագիծ, որով առաջարկվում է կառավարության կողմից սահմանել բռնության ենթարկված երեխայի պաշտպանության կամ աջակցության տրամադրման նպատակով համապատասխան մարմիններ ուղղորդման կարգը, բռնության ենթարկված երեխային տրամադրվող աջակցության ձևերը և տրամադրման կարգը, որը կսահմանի
Հայաստանի ըստ էության արդեն կառավարության կողմից եւ որոշ փոփոխություններ են առաջարկվում համահունչ նաեւ ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում, որոնք ըստ էության միտված են ապահովելու օրենսդրական նախադրյալները այս փոփոխությունների։ Հակերտ թերևս այսքան հարգելի գործընկերներ, պարզապես կցանկանայի նաև ընդգծել, որ սրանք այն փոքր օրենսդրական նախադրյալներն են, որոնք մեզ կօժանդակեն հետագայում արդեն ենթաօրենսդրական դաշտում ավելի ընդգրկուն անդրադառնալ համայնքային ոստիկանության աշխատանքին եւ ապահովել ին կողմից մատնանշած ամբողջ ֆունկցիոնալ բազայի տրամադրումը համայնքային ոստիկանությանը։ Բնականաբար, բացի օրենսդրական փոփոխություններից, սրան զուգահեռ կլինեն նաև վերապատրաստում մեր ամբողջ անձնակազմի համար, կլինեն նաև որոշակի օպտիմալացումներ այս տեսանկյունից, որովհետև այսօր ունենք բավական մեծ թվով համայնքային ոստիկանության ծառայողներ եւ պետք է հաշվի առնել արդի ժամանակահատվածում նրանց տրամադրվող ֆունկցիոնալ բազան եւ դրան համահունչ նաեւ հասկանալ հաստիկային միավորները։ Եւ բացի սրանից, նաեւ շատ կարեւոր է նյութատեխնիկական համալրվածությունը համայնքային ոստիկանության եւս, որովհետեւ ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, համայնքային ոստիկանությունը թերևս այն ծառայություններից է, որը ամենաշատ ինֆորմացվածն է ոստիկանության համակարգում եւ հետեւապես տվյալների փոխանակությունը նույն պարեկային ծառայության հետ կամ օպերատիվ կառավարման կենտրոնի կամ մյուս ստորաբաժանումների հետ պետք է շատ ներդաշնակ լինի եւ շատ համահունչ լինի իրենց ֆունկցիաների իրականացմանը։ Օրենսդրական փաթեթով հարգելի գործընկերներ, որպես ընդհանուր ուժի մեջ մտնելու ժամկետ առաջարկվել է 23 թվականի հուլիսի 1-ը նախատեսել, բայց առաջին երկրորդ ընթերցման ռեժիմում կարծում եմ կանրադառնանք այս հարցերին եւս, եւ թույլ տվեք հակերճ անդրադառնալ նաեւ գլխադասային հանձնաժողովի մեր ունեցած քննարկմանը, շնորհակալություն նաեւ հանձնաժողովին արդյունավետ քննարկման համար, առաջարկներ ստացել ենք պարոն Գաբրիելյանից, որոնք առաջին երկրորդ ընթերցման ռեժիմում անպայման կդիտարկենք պարոն Գաբրիելյան եւ ասեմ ավելին արդեն աշխատանքային տարբերակով իրացված ունենք տեքստը առաջին երկրորդ ընթերցման ռեժիմում, արդեն միասին կաշխատենք, եթե լինեն այլ առաջարկներ, պատրաստենք նաև դիտարկել դրանք։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ հարգելի գործընկերներ։ Հարցերի համար հերթագրում։ Սիսակ Գաբրիելյան։ Շնորհակալ եմ ձեզ եւ նաեւ հանձնաժողովի նախագծի համար, բայց ձեր թույլտվությունը